Բարև բոլորին, ովքեր ինձ դիտում են, ովքեր միացել են իմ ալիքին, ձեզ հետ է Ռուզաննան։ Այսօր թխելու ենք շատ համեղ կարտոֆիլով կարկանդակներ, որոնք նաև իրենց տեսքով են տարբերվում, շատ գեղեցիկ են և գրավիչ։ Կարկանդակների համար սկզբից պատրաստենք խմորը։ Խմորի համար վերցնում ենք տաք կաթ, ավելացնում ենք խմորիչը, մի թեթև խառնում ենք, ավելացնում ենք աղը, շաքարավազը, մի թեթև խառնում ենք, որպեսզի լուծվի խմորիչը, ավելացնում ենք մի քիչ բուսայուղ, մեկ ձու, մի քիչ հալած կարաք ենք ավելացնելու և սմետան, թթվասեր։ Ինչպես միշտ, ես բոլոր բաղադրիչների չափաբաժինները տեսանյութի ներքևում կներկայացնեմ։ Ահա, բոլոր բաղադրիչները խառնեցինք, հիմա ավելացնում ենք ալյուրը, կարող եք միանգամից ավելացնել, կարող եք կես-կես ավելացնել, պարզապես միանգամից ավելացնելուց շատ երկար պետք է հունցեք, որպեսզի միասեր դառնա խմորը, իսկ կես-կես հնարավոր է ավելի հեշտ և արագ ստանալ մեզ հարկավոր խմորը։ Հիմա մի քիչ ամանի մեջ կհունցեմ, հետո կավելացնեմ մնացած ալյուրը և սեղանին կստանամ պինդ խմոր, մեզ հարկավոր է պինդ խմոր։ Այս կարկանդակի խմորը պինդ է ստացվում, բայց շատ հետաքրքիր շերտեր է ունենում, շերտավոր խմորի նման չէ, կրուասանի խմորի նման չէ, շատ յուրահատուկ խմոր ենք ստանում։ Ինքը առանցին շերտեր է ունենում, բայց պիցայի խմորի նման խրթխրթան է ստացվում։ Եվ հետո թխվելուց հետո գեղեցիկ բարձրություն է տալիս։ Լավ պետք է հունցենք, ինչպես գիտենք, լավ հունցած խմորը սեղանին երբեք չի կպնում։ Շատ ալյուր չենք անում, չափաբաժիտ են կես կիլոգրամ էր, բավարարվում ենք կես կիլոգրամով։ Կարող եք մի գթալի չափով պահել, որ հետո ընթացքում օգտագործեք։ Ես այդպես եմ արել, մի գթալ կողքի էի դրել։ Ահա, շարունակում ենք սեղանի վրա, ինչպես կուզեք, այնպես տրողեք, կարող եք և ծեծելով ստանալ խմորը, էլաստիկ խմորը, մի քանի անգամ հարվածելով խմորը ավելի է կպնում իրար, հետո փքվում։ Ահա, հեռացնեմ ավելորդ իրերը։ Տեղավորվի։ Ահա, պինդ խմոր ստացանք, մնացածն էլ արդեն երբ դնենք ամանի մեջ, ծածկելու ենք թաղանթով, վրան էլ սրբիչ ենք գցելու և թողնելու ենք 30 րոպե, որպիսի խմորը բարձրանա։ Խմորիչով պատրաստվող խմորները պետք է թողնենք մինչև իրենք հասունանան։ Ահա, վերջնական խմորի տեսքը սա է, հիմա կծածկեմ և կթողնեմ 30 րոպե։ Ահա, սիրելիներս, 30 րոպեն անցավ, մեր խմորը շատ լավ բարձրացել էր, նույնիսկ ծակոտիները, այդքան պինդ խմորի դեպքում էլ առանցին ծակոտիներ ուներ ինքը,
շատ թեթև խմոր է։ Հիմա խմորը կիսում ենք երկու մասի և պետք է բացենք։ Ճիշտ է, քանի որ խմորը հաստ է լինում, մի քիչ օխլավով բացելը սկզբից դժվար է լինում, կարող եք նաև գրտնակով բացել, բայց վերջնական արդյունքը ստանալու ենք օխլավով։ Այն պետք է շատ բարակ խմոր ստանանք։ Մի քիչ աշխատելուց հետո բավականին թեթև է բացվում, շատ ջանքեր պետք չէ գործադրել։ Առաջին խմորը ծալում ենք կողքի, բացում ենք երկրորդ խմորը։ Բավականին մեծ շերտ պետք է ստանանք։ Ահա, բարակ բացելուց հետո վրան հալված կարագ եմ քսում, հետո տեղադրում ենք երկրորդ շերտը, երկրորդ շերտի վրա նույնպես պետք է կարագ քսենք հալված և օխլավով փաթաթենք։ Փաթաթելուց հետո եզրից դանակով բացում ենք, ստանում ենք ուղանկյուն շերտ։ Հետո պետք է շերտը կիսենք 3 մասի, բաժանենք 3 մասի և դնենք տոպրակի մեջ, թողնենք սառցախցիկում 30 րոպե։ Մինչև մեր խմորը կսառի, պատրաստենք միջուկը։ Միջուկը վերցնում ենք կարտոֆիլը, լավ եփվում ենք, որպեսզի հեշտ տրորվի։ Ավելացնում ենք սոխով և բուսայուղով սոխերած, ավելացնում ենք համեմ կտրատած, մի քիչ չորաջիկա և մեկ ձվի սպիտակուցը, իսկ ձվի դեղնուցը թողնում ենք, որպիսի հետո կսենք կարկանդակների երեսին գեղեցիկ տեսք ստանալու համար։ Լավ խառնում ենք, որպիսի համերը համաչափ խառնվեն։ Ահա, և բացում ենք մեր խմորը։ Կարող եք խմորը թողնել սառնարանում, ոչ թե սառցախցիկում, բայց երկու ժամ, գոնե երկու ժամ պետք է մնա խմորը, իսկ սառցախցիկում 30 րոպե։ Հիմա սառնը մի քիչ դժվարությամբ կբացվի, բայց մի քանի անգամ տարուբերից արդեն խմորը լավ թուլանում է։ Բացում ենք բարակ, բավականին մեծ շերտ, այնպիսի հաստություն պետք է լինի, ինչպիսին, որ թխում ենք նապալյոն խմորեղենը, 1-2 միլիմետր երևի, այդ չափի հաստություն։ Ահա, խմորը բացեցինք, հիմա կհեռացնենք եզրերը, որպիսի թխվելուց էլ եզրերը գեղեցիկ լինի և շերտ էր տա։ Եվ ես նախընտրում եմ բաժանեմ 3 մասի երկարությամբ և 3-ն էլ կկիսեմ լայնությամբ։ Ստանալու եմ 9 կարկանդակ, դուք կարող եք մի քիչ փոքր պատրաստել ըստ ցանկության։ Հիմա ազատեմ տեղ, որպիսի շարունակեմ, ցույց տամ, թե ինչպես եմ փաթաթելու կարկանդակները։ Ահա, ես առաջինը արդեն փաթաթեցի, տեսեք ինչքան գեղեցիկ է։ Տապակի մեջ մի քիչ կարագ ենք քսում, հետո արդեն պատրաստի կարկանդակները տեղափոխում ենք տապակի մեջ։ Եթե հավասարաչափ քառակուսիներ կտրած չեք լինի, հոգ չէ, եզրից կարող եք գրտնակով մի քիչ լայնացնել և ստանալ քառակուսին։ Ահա, այս գործիքն եմ օգտագործում, սկզբից մեջտեղի մասից ենք կտրում, լավ սեղմելով,
Հետո եզրերն ենք ձևը տալիս, այնուհետև թեքում ենք կտրած խմորը, որպիսի ձևավորած մասը հետո ծալելու ծնկնի կարկանդակի երեսին։ Ձեռքով բացում ենք կտրված մասերը, եթե լավ կտրված չի լինում, պետք է մի քիչ թուլացնենք, որ ձևը ստանանք, չկորի ձևը, կպած չմնան իրար։ Կես մասում տեղադրում ենք տապակած կարտոֆիլը, մեր միջուկը, և շերտը բերում ենք վրան, ձևավորած շերտը պետք է ծալենք վրան։ Ահա, այսպես։ Եռանկյունին ստացանք, այնուհետև եզրերն ենք միացնում, մի քիչ սեղմում ենք, որպեսզի թխվելուց չբացվեն, և դնում ենք տապակի մեջ, թողնում հասունանա։ Ահա, տեսեք ինչքան գեղեցիկ են։ Շատ համեղ և հետաքրքիր բույր ունի ավելացրած չոր աջիկայից, բայց դե ինչքան էլ, որ համեղ լինի, շատ կարևոր է նաև տեսքը։ Առաջին հայացքից հենց տեսքն է մեզ գրավում։ Նույն կերպ պատրաստում ենք մնացածը, գործիքով կտրում ենք, բացում կտրած մասերը և թեքում, այնուհետև ամրացնում եզրերը, որպիսի բացվեն, եզրերն ամրացնում ենք, որպիսի բացվեն կտրված մասերը և տեսքը երևա կարկանդակները։ Կարող եք նմանացնել և տերևի, և ելակի, շատ գեղեցիկ է։ Ծածկում ենք ցելոֆանե թաղանթով, թողնում ենք 15 րոպե հանգստանա։ Հանգստանալուց հետո մի քիչ փակվում են խմորի շերտերը, պետք է վրան արդեն ձվի դեղնուցը քսենք։ Վրձինով բոլոր կարկանդակների վրա դեղնուց ենք կսում, որպիսի թխվելուց վառ, ոսկեգույն կամ կարմիր գույն ստանան և փայլեն։ Մի քիչ աշխատատար է, բայց սիրելիներս շատ հաճելի է, երբ արդյունքը տեսնում ենք գեղեցիկ, համեղ, գրավիչ, և լսում ենք շնորհակալական խոսքեր։ Սիրելիներս, մեկնաբանություններում կարող եք գրել, թե ինչպես ստացվեց, ինչը կարելի էր փոխարինել ուրիշ ձև, դուք էլ փորձեք։ Ովքեր բաժանորդագրված չեն, դիտելուց հետո ցանկության դեպքում բաժանորդագրվեք իմ ալիքին, եթե հավանել եք տեսանյութը, հավանեք նաև տեսանյութը, որպեսզի շուտ տեսնեք իմ տեսանյութերը, առաջինը տեսնեք, կարող եք սեղմել զանգակին, ահա։ Դեղնուցը կսելուց հետո տեղափոխում ենք վառարան, թխում ենք 220 աստիճանի տակ, հենց առաջին դարակում, չեմ տեղափոխում, ջերմաստիճանը չեմ փոխում, թխում ենք 30 րոպե, 30-ից 40 րոպե, կնայեք, թե երբ է կարմրում, հետո արդեն կարող եք հանել։ Ինչքան սիրուն է ստացվել։ Հիմա ես մի հատը ձեր համար կկտրեմ, որպեսզի տեսնեք միջուկն էլ,
Aha. Դեր տաք է, շատ փափուկ է, ծառելուց հետո ավելի է փափկում, ասեմ, որ խմորով հնարավոր է ամեն ինչ պատրաստել։